Ներասանուհի Արաքսի Ամելիքյանը թատրոնի միջազգային օրվա կապակցությամբ լուսանկար էր հրապարակել Վոնիկից կատարել էր հետևյալ գրառումը. «Մեր օրերում դժվար է լիակատար ուրախանալ, տոնել, թերի ենք, մեր զգացմունքների մեջ, կորուստները չափազանց շատ են և չափազանց ցավոտ, բացարձակ երջանիկ զգալու համար, բայց այնուամենայնիվ կյանքը շարունակվում է, և թատրոնի միջազգային օրն է, մասնագիտական տոն. Թատրոնն ինձ համար աշխատանքի վայր չէ, այլ ապրելակերպ, հավատ, ինքնաայրման ծիսակարգ, ծառայություն, գեղեցիկին, բարուն, սիրուն»։ Հավելենք, որ Արաքսի Ամելիքյանը թատրոնի համաշխարհային օրվա կապակցությամբ պարգևատրվել է հուշամեդալով։